Տիկին Զոհրաբյան, շնորհակալ եմ, որ համաձայնեցիք այս տարբերակով շատ կարճ արձագանքել Նիկոլ Փաշինյանի վերջին խայտարագրարմանը, կարծում եմ ծանոթ եք, անգամ ամոթը մեզ բերում անել ինչ բառեր էին քո օգտագործել, նորից է մոտ մի 20 րոպե առաջ էլի գրառում է արել, գիտեք, օրվա ընթացքում տարածվեց Տաշիր գրուպի հիմնադիր Սամվել Կարապետյանի հայտարարությունը եկեղեցու դեմ կեղտոտ արշավ իրականացնողների հասցեին եւ դրանից հետո այսպես Փաշինյանը հունից դուրս է եկել, խնդրեմ ինչպես կմեկնաբանեք։ Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ Ալիևի եւ Էրդողանի պարտադրանքով իրեն գործիք սարքելը հայ առաքելական եկեղեցու դեմ դա դեպի պարտություն տանող ճանապարհ է եւ այո իր նյարդերը տեղի տվեցին այսօր Տաշիր գրուպի հիմնադիր Սամվել Կարապետյանի շատ կարճ խոսքից հետո երբ հստակ ասվեց, որ եթե քաղաքական ուժերը իզորու չեն լուծել մի հակահայի հարց, ապա իրենք այդ հարցը կլուծեն եւ մենք տեսանք, ինչ ասեմ, ինձ դժվար է, ասենք ես ինձ երբևէ չեմ համարել, այսպես ասենք, ոսկեղենիկ բառամթերք օգտագործող քաղաքական գործիչ, բայց ես մի քանի անգամ կարդացի եւ ամեն անգամ շոկային էր ձևակերպումը վեհափարի Արշակ Սրբազանի հասցեին եւ շատ կարճ կասեմ, սա այս տեղեկությունը շատ հավաստի է, ԿՊԱ-կանները տևական ժամանակ է հենց իրար մեջ քննարկում են, որ Նիկոլ Փաշինյանը խելագարվել է բառիս բուն իմաստով, որովհետև adekvat կամ կիսաadekvat մարդը նման վարքագիծ չի դրսևորի եւ այստեղ տրամաբանություն կա, որովհետև այն թակարդում, որում ինքը իրեն գցել է Նիկոլ Փաշինյանը, այսինքն թուրքական կապկանի մեջ։ Նիկոլ Փաշինյանը հիմա թուրքական կապկանի մեջ է, ինքը ձախ գնա թուրքական կապկանը, աջ գնա թուրքական կապկանը, ինքը ուղղակիորեն կատարում է թուրք-ադրբեջանական երկրյակի հրահանգ առաջիկա օրերին արդեն դա պաշտոնապես հաստատվեց ինքը մեկնելու է Անկարա Էրդողանի հետ հանդիպման եւ այնտեղ հանդիպման օրակարգը բնականաբար այն է որտեղ եւ երբ է ստորագրվելու խաղաղության պայմանագիրը ճակերտավոր խաղաղության որտեղ դա Հայաստանի հերթական կապիտուլյացիոն թուղթն է բնականաբար ադրբեջանական օրակարգով Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ դա առաջացնելու է հանրության հերթական ընդվզումը, Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ ինքը չի կարող չկատարել Էրդողանի եւ Ալիևի պայմանները եւ բնականաբար այդ վիճակը որևէ նույնիսկ ուժեղ նյարդեր ունեցող մարդու մոտ չէր կարող, ինչ ասեմ, զդվիք, չտար ուր մնաց Նիկոլ Փաշինյանի նման հեղուկ հոգեկան աշխարհ ունեցող մարդու մոտ։ Ես ընդհանրապես մի բան կարող եմ ասել, որպես ամփոփում, սա այս քաղաքական գործչի շատ երկար ճանապարհ անցած, շատ տարբեր տրանսֆորմացիաներ անցած, տևական ժամանակ հանրությանը անդիմադիր կտերով խափած լրագրողի, падգամավորի, այնուհետև վարչապետի ֆինալի կարապի երգն է։ Ես ցավում եմ, որ ինքը չի կարողանալու ունենալ այն ֆինալը, ինչը ինքը իրեն պատկերացրել է տարիներ առաջ, իր ֆինալը շատ դաժան է լինելու, ի տարբերություն իր ընտրողների գերակշիռ մասի ինքը ակնհայտորեն IQ-ի հետ, ընկալունակության հետ խնդիր չունի, ինքը շատ լավ գիտի ինչ պատմական հանցագործություն է արել ինքը Հայաստանի եւ հայ ժողովրդի հանդեպ եւ ինքը շատ լավ գիտի, թե որտեղ է ինքը հայտնվելու իր ֆինալային արարում։ Գիտեք, այսպիսին է, քաղաքականությունը, այսպիսին է պատմությունը, գործիչներ կան, ովքեր հայտնվում են, մնում են պատմության մեջ, գործիչներ կան, ովքեր ուղղակիորեն շպրտվում են, ընկնում են պատմության մեջ։ Նիկոլ Փաշինյանը պատկանում է երկրորդ տեսակին, ինքը ցավոք սրտի այո մնալու է պատմության մեջ, բայց պատմության մեջ մնացել էր նաև Արտեմիսի տաճարը այրող հերոստրատը, իսկ Նիկոլ Փաշինյանը պատմության մեջ մնալու է որպես հայ ժողովրդի բոլոր ժամանակների, կրկնում եմ,
բոլոր ժամանակների թիվ 1 հակահայը։ Իսկ 1700-ամյա պատմություն ունեցող եկեղեցին այնպիսի արհավիրքներ է դիմացել, որ Պուճուրիկ բռնապետիկը ինչ է, որ սրան չդիմանա։ Պարզապես ես կարծում եմ, որ ժամանակն է, որ եկեղեցու հանդեպ էս նողկալի թրքաբարո ալաշուքյուր փաշազադեական Ալիևյան եւ Էրդողանյան արշավին լուրջ հակազդեցություն ձևավորվի Հայաստանում։ Ես հույս ունեմ, որ այդ հակազդեցությունը անպայմանորեն կձևավորվի։ Ուզում եմ հիշեցնել 44-օրյա պատերազմից հետո Թուրքիայի Մելի Մեջլիսում մի քննարկում, որի եզրահանգումը հետևյալն էր. մենք լուծեցինք Լեռնային Ղարաբաղի խնդիրը, հաջորդ վտանգը, որ մնացել է մեզ համար, դա հայկական սփյուռքն է եւ հայաստանյաց առաքելական եկեղեցին է։ Այնպես որ հասկանալի է, եւ թե սրան գումարում ենք նաեւ Ադրբեջանի հոգեվոր առաջնորդի հայտարարությունը, որ հայ առաքելական եկեղեցին դա ֆաշիստական կառույց է, որը վտանգ է ներկայացնում տարածաշրջանի պետությունների համար, հասկանում ենք Նիկոլ Փաշինյանի այս սրացումները, ես մեղմ բառ եմ ձևակերպում, հոգեբուժության դասագրքերի մեջ դրանց պաթոլոգիկ հստակ ձևակերպումները կան, առ հայ առաքելական եկեղեցին, վեհափառը եւ սրբազանները։ Իրականում վեհափառը, Արշակ սրբազանը եւ մյուս սրբազանները ընդամենը կներեք ձևակերպման համար, այսպես քողարկված են, զամասկային իրական թիրախը Նիկոլ Փաշինյանի հենց հայ առաքելական եկեղեցին է։ Շնորհակալություն Տիկին Զոհրաբյան։ Հա